Բարև բոլորին, այս տեսանյութում լուսնային 8-րդ օրվա վերաբերյալը, որը սկսվում է ապրիլի 15-ին ժամը 10:05 րոպեից մինչև ապրիլի 16-ը ժամը 11:26 րոպե։ Երազները վերաբերվում են ապրիլի 15-ի գիշեր տեսած երազները։ Ապրիլի 15-ին մենք ունենք կանգնած դիրք, սա Հայաստանի համար չի այդքան, որքան որ այլ հատվածներում, այլ երկրներում, որտեղ որ այլ ժամային գոտի են։ Ամենայն դեպս կանգնած դիրք ունի լուսինը, ապրիլի 14-ի գիշերը, 15-ի լույս, 02:29 րոպեից, մինչև առավոտյան շուտ, 07:15 րոպե։ Այս ընթացքում ոչ մի կարևոր գործողություններ փորձեք չանել։ Օրվա գույնը մանուշակագույնն է, օրվա քարերը՝ խրիզոլիտը, գրանատը, յաշման և դեմանտոիդը։ Օրվա խորհրդանիշը դա ֆենիքսն է, գանձատուփ, կրակ, նաև սիրամարգեր դժբախտություն բերով։ 8-րդ լուսնային օրը բարենպաստ է ցանկացած նոր բիզնեսի, այդ թվում ճանապարհորդության համար։ Բարենպաստ օրեն նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Շատ լավ է նորը սկսել այնտեղ, որտեղ քանդվել է հինը։ Օրը հարմար է հագուստը վերանորոգելու և հին հագուստից նորը վերափոխելու համար։ Ապաշխարության, մաքրության, կրակից մաքրման և վերափոխման օր է։ Կարող եք այսօր մարդկանց ասել այն, ինչ մտածում եք իրենց մասին, այն էլ կուտակվածը։ Լավ է այսօրը ներողություն խնդրել ձեր սխալների համար։ Նայելով կրակին, հերթով հիշեք անցյալի դժգոհություններն ու անախորժությունները, այն ամենը, ինչ ինքնին գալիս է ձեր մտքին, և պատկերացրեք, թե ինչպես է այդ ամենը այրվում կրակի մեջ, և ինչպես է այն լքում ձեզ։ Այսօր անցյալի ողջ բեռը ձեզանից շատ ավելի արագ կհեռանա, քան մյուս օրերին։ Ավելի հեշտ կլինի ներել ուրիշներին այն սխալների համար, որոնք նրանք պատճառել են ձեզ։ Մի մոռացեք նաև ներել ինքներդ ձեզ և հեռացրեք ձեզանից բոլոր պահանջները, որոնք կուտակվել են ձեր մեջ։ Նաև ներողություն խնդրեք Աստծուց։ 8-րդ լուսնային օրը տեսած երազները պարունակում են օգտակար տեղեկություններ և հուշումներ չլուծված խնդիրների համար։ Հղիություն։ 8-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխային դժվարին, բայց լուսավոր ու անմոռանալի իրադարձություններով լի կյանք է սպասվում։ Նրան սպասում են վերելքներ ու վայրեջքներ, երջանկության պահեր ու մեծ հիասթափություններ։ Նրանց բնորոշ է ոչ գրավիչ արտաքինն ու արտասովոր ամրությունը։ Ամեն անգամ իջնելով ավելի ու ավելի ցածր, նա վերածնվում է և ավելի մեծ բարձրունքների է հասնում։ 8-րդ լուսնային օրը ծնված երեխան ամենից հաճախ զրկված է արտաքին գեղեցկությունից, սակայն լուսինը նրան առատորեն պարգևատրել է հոգևոր գեղեցկությամբ։ Խելքը, գիտելիքը, աշխատասիրությունը, պարկեշտությունն ու բարի կամքը այսօր ծնվածների հիմնական հատկանիշներն են։ 8-րդ լուսնային օրը ծնվածն ավելի հավանական է, որ շրջապատի ուշադրությունը գրավի իր աշխատանքով և գիտելիքներով, քան արտաքին փայլով։ Նա խելացի է, աշխատասեր, պարկեշտ, ընկերասեր, բիզնեսում հաջողակ և մշտապես փորձում է նոր գիտելիքներ ձեռք բերել։ Նա միշտ ձգտում է գնալ այնտեղ, որտեղ իրեն չեն խնդրում, և կարող է չհաշվարկել իր ուժը և գերլարվել։ Բայց միևնույն ժամանակ նա մեծ հնարավորություն ունի վերադառնալու և ամեն ինչ կրկնելու սկզբից, հաշվի առնելով իր բոլոր սխալները։ Նա չպետք է մոռանա իր անցյալը, պետք է վերադառնա ակունքներին, կուտակի տեղեկատվություն, առաջ շարժվի և կատարելագործվի։ Նրանից շատ ջանք կպահանջվի մարդկանց կողմից լավ վերաբերմունք վաստակելու համար։ Այսօրը նաև հաճախ են ծնվում ալքիմիկոսներ։ Սանրվածք, որքան ավելի անհնազանդ տեսք ունենաք, այնքան ավելի հավանական է, որ ուրիշների կողմից բացասական վերաբերմունք ստանաք։ Նույնիսկ ձեր նշումը, որ դուք այսօր այցելել եք Վարսավիրանոց, կարող է ինչ-որ մեկին ձեր դեմ հանել։ Եթե այսօրը կտրեք ձեր մազերը, ապա գործնականում առողջական խնդիրներ չեն լինի, մաշկի հետ կապված խնդիրներ կունենաք և ատամները կարող են ցավել։ Բայց մի փորձեք շատ կարճացնել ձեր մազերը։ Ինչպես էլ որ կտրեք ձեր մազերը, նրանք ձեզ շատ դուր կգան։ Մազերի ներկում հրաժարվեք ներկելուց, որպեսզի չհամարվեք անլուրջ մարդ։ Դիմացինները կնայեն ձեզ և կարող են նախանձել կամ նաև զրպարտել։ Գործընկերներն ու վերադասները անշուշտ կնկատեն ձեր արտաքինի ցանկացած փոփոխություն և կսկսեն տրտընջալ ու զրպարտել։
Իսկ դա նշանակում է, որ ձեզ այլևս լուրջ չեն վերաբերվի։ Խոչընդոտներ կլինեն ձեր կարիերայի առաջխաղացմամբ։ Իսկ աշխատավարձի բարձրացման ժամանակ ձեզ կշրջանցեն։ Բացի այդ, նրանք, ովքեր իրենց մազերը ներկում են լուսնայնության օրը, կարող են դժվարությամբ աշխատանք գտնել։ Նրանց սպասվում է դրամական խնդիրներ, նաև հաղորդակցման խնդիրներ։ Բիզնես եւ աշխատանք։ Հաջողություն կբերեն աշխատանքային գործողումները։ Դուք կարող եք ռիսկային գործարքներ իրականացնել, բայց միայն այն դեպքում, եթե իրավիճակը կրիտիկական է եւ դուք եք դիմում բիզնեսը փրկելու համար։ Եվ խոշոր ֆինանսական գործարքներ փորձեք չկնքել։ Կարող եք վերադառնալ անավարտ գործերին, շտկումներ ու փոփոխություններ անել դրանում եւ հաջողության հասնել։ Նաև կարող է լարված լինեք, որն էլ կարող է հանգեցնել վեճերի եւ նյարդային մթնոլորտ կարող է լինել ձեր աշխատավայրում։ Մի վախեցեք նոր ոչ ստանդարտ որոշումներ կայացնելուց։ Անձնական կյանք։ 8-րդ լուսնայնօրը հարկավոր է զերծ մնալ սեռական շփումներից։ Դուք կարող եք այրել ձեր անցյալը կամ անցյալի կամուրջները, կտրել այն եւ սկսել կյանքը նորովի։ Կարծես հենց այսօր եք ծնվել։ Ամուսնության համար բարենպաստ է լուսնային 8-րդ օրը։ Նաև բարենպաստ է նոր ծանոթությունների համար։ Եթե առաջին ժամադրություն ունեք, պատահաբար ոչ մի ավելորդ բան միասեք։ 8-րդ լուսնային օրը զգուշ եղեք, որ չհիվանդանաք։ Հիվանդությունները վտանգավոր են եւ երկարատև։ Հնարավոր են լուրջ բարդություններ։ Առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնել աղեստամոքսային տրակտին։ Զգուշ եղեք ծովում եւ լողավազանում։ Էզոտերիզմ։ Վատ է այրվել լուսնային 8-րդ օրը։ Նույնիսկ ավելի վատ, եթե էլեկտրականությունը անջատվի։ Նույնքան վատ, որքան մոմամարի։ Երազներին կարելի է վստահել։ Նրանք կարող են ձեզ որոշակի հուշում տալ տեղեկատվություն, որն անհրաժեշտ է իրականում ապրելու համար։ 8-րդ լուսնային օրվա երազները կարող են նաև մարգարեական լինել։ Ես նշել եմ, որ ոչ բոլորը կարող են տեսնել մարգարեական երազներ։ Դրանք, եթե ճիշտ մեկնաբանվեն, կարող են օգնել լուծել կյանքի կարևոր խնդիրները՝ ներկայում եւ ապագայում։ Միգուցե անցյալից ինչ-որ բաներ կան, փոչեր կան։ Դրա համար երազները կօգնեն պարզել դա։ Այսօր անպայման մոմ վառեք տանը։ Այգեգործության համար մի մոռացեք բույսերը ժամանակին ջրելու և պարարտացնելու մասին։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Սովորական բաներ, տնային գործեր, թիմային աշխատանք, հաշտեցում ընտանիքի անդամների հետ, ռոմանտիկ ժամադրություն։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Խոշոր ֆինանսական գործարքներից, հոգնեցնող վարժությունից, կարևոր պայմանագրեր կնքելուց, ալկոհոլից եւ չափից շատ ուտելուց։ Օրը 2:07 է եւ իհարկե լուսնի օրն է։ 2:07-ին սովորաբար այնպես էլ անսպասելի իրադարձություններով է հարուստ, որոնց որ պետք է ճիշտ արձագանք տալ։ Առհասարակ էմոցիոնալ օր է համարվում։ Եվ մարդիկ ավելի էմոցիոնալ լինելուց բացահայտում են իրենց զգացմունքները։ Ճիշտ են արտահայտում։ Եթե ուզում եք ինչ-որ մեկին սիրո խոստովանություն անել, ապա արեք հենց այսօրը։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։